Ուրդանետայի բաց տիեզերք դուրս գալուց մոտ 1 տարի է անցել։ Հայկական Արբանյակի տեսածով ու ֆիքսածով ընդդիմադիր պատգամավորն է հետաքրքրվում։ Երբ բարի հասարակությունը այդքան մեծ կարեկցությունից հետո կարող է տեսնել Արբանյակի օրինակ առաջին լուսանկարները, կոնկրետ Արբանյակի վերաբերյալ գործընթացները շատ հանրայնացնելու կարիք չկա հայտնի պատճառներով։ Հայաստանի ու Ռուսաստանի կառավարությունները տեղեկատվական անվտանգության ոլորտում գործակցության նոր համաձայնագիր են ստորագրում։ Միասին են հաղթահարելու սպառնալիքներն ու կանխարգելման մեխանիզմներ ստեղծելու։ Կողմերը համագործակցություն են իրականացնում հաբեկչական և այլ հանցավոր նպատակներով տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների օգտագործման հետ կապված հանցագործությունները բացահայտելու, կանխարգելելու և հետաքննելու նպատակով։ Ատեստավորման համակարգ կգործի նաև ազգային անվտանգության ծառայությունում։ Ոլորտի ամենահմուտներն այս համակարգով ավելի բարձր վարձատրություն կստանան։ Նախատեսվում է ազգային անվտանգության մարմիններում պետական սահմանի պահպանության, հետախուզական, հակահետախուզական, օպերատիվ հետախուզական գործունեության իրականացման, հատուկ առաջադրանքների կատարման, պլանավորման և վերահսկման գործառույթներ իրականացնող ծառայողների համար ատեստավորման արդյունքում հաշվարկել հավելավճար։ Ծառայողները ատեստավորման առաջին անգամ կմասնակցեն կամավորության սկզբունքով։ Յուրաքանչյուր հաջորդ ատեստավորումը 3 տարին մեկ է նախատեսվում։ Ատեստավորման բացասական արդյունքի դեպքում ծառայողը կրկին ատեստավորում անցնելու համար 1 տարվա ընթացքում 2 անգամ դիմելու հնարավորություն կունենա։ Հավելավճար ստանալու իրավունք կրկին ձեռք չբերած ծառայողները կազատվեն զբաղեցրած պաշտոնից և կթողնվեն կադրերի տրամադրության տակ մինչև 2 ամիս ժամկետով։ 2 ամսվա ընթացքում կառաջարկվի համապատասխան այլ պաշտոն։ Զինված ուժերի դեպքում զինվորականը ատեստացիան պարտադիր չի անցնում, շարունակում է ծառայել նույն պաշտոն։ Որքանով է արդար մի համակարգում ատեստացիա չանցնելուց հետո հեռացնել համակարգից, իսկ մյուս համակարգում ատեստացիա չանցավ, դա շարունակի ծառայություն։ Եթե պաշտպանության նախարարության համար չափորոշիչները մեկ այլ բովանդակություն կունենան, ազգային անվտանգության ծառայության համար կարծում եմ պետք է ունենան մեկ այլ բովանդակություն։ Վերջում ԱԱՀ փոխտնօրենի հետ զրուցելու 2 փորձ, 2-ն էլ ձախողված։ Լրագրողների հարցերին Սիմոնյանը չպատասխանեց։ Երբ է ընդլայնվելու, հա, աշխարհագրությունը ծառայության ծառայության մի քանի հաշվետու չեք Հայաստանի քաղաքացիների, դուք հաշվետու չեք այն մարդկանց, որոնց հարկերից աշխատաբարձ եք ստանում, բայց անգամ ձեր հարցը կրկնում եք, շնորհակալություն։ Դուք հաշվետու չեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։